Արտակարգ իրավիճակների նախարարությունը սահմանային լարվածության պայմաններում շուրջօրյա հոգեբանական աջակցություն է ցուցաբերում։ Ծառայությունից կարող են օգտվել Հայաստանի բոլոր այն քաղաքացիները, որոնք ունեն հոգեբանական խորհրդատվություն եւ վերականգնման կարիք։ Հոգեբանական առաջին օգնությունը տրամադրվում է հեռախոսով կամ քաղաքացուն այցելությամբ, կախված իրավիճակի բարդությունից։ Զանգեր, այո, բազմաթիվ ունենում ենք, մենք ինքներս էլ ենք կապ հաստատում տվյալ քաղաքացիների հետ, ովքեր ունեն այդ աջակցությունը, այսինքն դրանք կլինեն զոհվածների ընտանիքի անդամներ, քաղաքացիներ ուղղակի, որոնք տագնապային զանգահարել են մեզ ցանկացած իրավիճակում, նորից եմ նշում, որ պետք է այդ աջակցությունը արագ կազմակերպել, քանի որ դա հետագա ավելի բարդ հոգեբանական խնդիրներ կարող է առաջացնել։ Ծառայությունը մատուցվում է ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Մասնագետները հոգեբանական աջակցությունը ցուցաբերում են թե զրույցների, թե հատուկ սարքավորումների միջոցով։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների, սեպտեմբերի ռազմական գործողություններից հետո դեռևս իրենք են քայլեր ձեռնարկում և կապի դուրս գալիս քաղաքացիների հետ։ Օրվա մեջ ունենում ենք 1, 2, օրը լինում 5 եւ ավելի դեպքեր, որոնց որ արձագանքում ենք։ Մեր աշխատանքը սկսվում է ավելի ուշ, հա, մարդիկ մեզ սկսում են դիմել ավելի ուշ պատերազմական գործողություններից, եւ հարկ եղած դեպքում այդ ժամանակ մենք մեկնում ենք ապաստարաններ, բնակարաններ, այնտեղ որտեղ որ գտնվում են քաղաքացիները եւ ունեն օգնության կարիք։ Հոգեբանական աջակցությունը արտակարգ ռեժիմով է աշխատել նաև 44-օրյա պատերազմի ընթացքում։ 2020 թվականին ծառայությունը դիմել է ավելի քան 4800 քաղաքացի, որոնք ստացել են պատշաճ օգնություն։ Ծառայությունը իրականացվում է 24-ժամյա ռեժիմով։ Մասնագետները նշում են, տագնապի ֆոնի բարձրացման, ընկճվածության և հոգեբանական ծանր վիճակների դեպքում ԱԻՆ-ը պատրաստ է առաջին օգնությունը ցուցաբերել։ Լուսնե Գրիգորյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։